Հայաստանի Պաշտպանության և Հանրային հարցերի ստամբուլի հանձնաժողով Զարուհի Բաքուրյան, Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողով Վիլեն Գաբրիելյան, Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողով Արուսյակ Ջուլհակյան, Տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով Տրդատ Սարգսյան, Տարածքային կառավարման և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողով Վահե Ղալումյան, Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով Բաբկեն Թունյան, Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողով Ծովինար Վարդանյան։ Պարոն Փաշինյան, քանի որ դուք եք առաջին իշխանությունն ընտրելու հանձնաժողովները սկզբում, Հա, էդ էլ ներողություն, հազար ներողություն, էդ էլ ասեմ, որ այս ընտրությունը չի նշանակում, որ նշված բոլոր անձինք կընտրվեն հանձնաժողովի նախագահ, որովհետև գիտեք, որ որոշակի սկզբունքով դա կախված է նաև նրանից, թե ընդդիմության ներկայացուցիչները որ հանձնաժողովները կընտրեն։ Բայց առաջինը դուք եք, որ երկու հանձնաժողովն եք որոշել վերցնել։ Դե, գիտեք, դա լրացուցիչ քննարկման կարիք ունի, չնայած մենք քննարկել ենք, բայց այդ խորհրդարանական մեր գործընկերները կասեն, որովհետև դեռ ժամանակ կա, ինչ որ քննարկումներ կլինեն։ Այսինքն մենք քննարկում ունեցել ենք, որոշել ենք, բայց քանի որ դեռ ժամանակ կա, հնարավոր է ինչ որ ճշգրտումներ լինեն, դրա համար ես հիմա չասեմ։ Պարոն վարչապետ, կարող եմ թեմայից դուրս երկու վստահության ձայն չտվեց ԿԿ։ Տվեց վստահության ձայն, որովհետև երկրորդ փուլով է տեղի ունեցել, եւ երկրորդ փուլ են անցել Արմեն Խաչատրյանը եւ Վիլեն Գաբրիելյանը, բայց Սասուն Միքայելյանն էլ բավականին շատ ձայներ Թեմայից դուրս երկու հարց կարող եմ տալ, եթե այո, առաջին։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ եթե ճիշտ է մեր հաշվարկը, 6 կին, 6 տղամարդ է ընտրվել, ավելի շատ չէ, եթե հաշվի առնենք նաև, որ խմբակցության ղեկավարն էլ է կին ընտրվել, այս դեպքում ստացվում է, որ ոչ թե գերակշռում են, այլ նորմալ բալանս կա, նորմալ ներ... Չէ, ոչ մի միտում չկա, եղել է փակ գաղտնի քվեարկություն եւ այդպիսի որոշումներ։ Բոլոր թեկնածուները միաձայն են, պարոն Փաշինյան, տվել, թե տարաձայնությունները։ Ոչ մի թեկնածու միաձայն չի։ Ոչ մի թեկնածու, դե արդյունքները որոշ դեպքերում եղել են երկրորդ փուլ, ընդ որում, հեսա ասեմ, 4-5 դեպք ունենք, երբ որ ձայները բաշխվել են 9-10, այսինքն մի ձայնով է, մի ձայնի առավելությամբ է։ Պարոն վարչապետ, դուք հեռախոսազրույց ունեցաք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, հաղորդագրություններ տարածվեցին, հեռախոսզրույցը հայկական կողմի նախաձեռնությամբ է, ձեր նախաձեռնությամբ, ինչ իրավիճակ էր, որ դուք որոշեցիք ամեն դեպքում հորդորել կամ առաջարկել հանել այդ սանկցիաները, կամ դուք ինչպես ձևակերպում եք այդ սահմանափակումները, եւ կարող ենք ասել, որ ըստ էության չստացվեց ձեր երկխոսությունը Ռուսաստանի նախագահի հետ, որովհետեւ համաձայնության մասին այնտեղ խոսք չեղավ, եւ ի վերջո ինչու, պարոն վարչապետ, չի ստացվում լուծել հարցը, դուք վստահ եք, որ ընտրություններից հետո ձեզ կհաջողվի լուծել այդ խնդիրները։ Նախ երկխոսությունը ստացվեց, որովհետեւ երկար խոսեցինք։ Ինչ վերաբերում է նախ երկխոսությունը առնվազն մի քանի հարցերի շուրջ, մենք եկանք ընդհանուր ըմբռնման, որ Հայաստանի Հանրապետությունը ամենակարևոր հարցը ունի լեգիտիմ իրավունք ինքը իր համար այլընտրանքներ ձևակերպելու, ձևավորելու, եւ Ռուսաստանի նախագահին ասացի, որ մենք հայտարարել ենք այդ ճանապարհը եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով, մանավանդ հիմա, երբ որ ժողովուրդն էլ Հայաստանի Հանրապետության քվեարկել է դրա օգտին, եւ մենք, ես ինչպես նախընտրական շրջանում ասել եմ, չեմ պատկերացնում, որ մենք մեր քաղաքականությունների արդյունքում հայտնվենք մի իրադրության մեջ, որ Հայաստանի Հանրապետությունը այլընտրանքներ չունի։ Հայաստանի Հանրապետությունը միշտ եւ բոլոր հարցերում պետք է ունենա այլընտրանքներ, եւ այլընտրանք չունենալու դարաշրջանը փակված է։ Ինչ վերաբերում է պրոբլեմին, ես տեսեք, մենք հիմա բոլորս արձանագրում ենք, որ այդ պրոբլեմը Հայաստանինն է, բայց այդ պրոբլեմը Հայաստանինը չի, դա ԵԱՏՄ պրոբլեմն է, որովհետև փաստացի ստացվում է, որ Եվրասիական տնտեսական միությունը կաթվածահար է եւ չի աշխատում։ Եվ եթե այս հարցը արագ չլուծվի, թույլ տվեք կանխատեսել, որ դա կլինի ԵԱՏՄ-ի վերջի սկիզբը։ Իսկ հնարավոր է Հայաստանի կառավարությունը այդ դեպքում որոշի ավելի շուտ ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Չէ, մենք նման պլան չունենք։ Պարոն վարչապետ, եւ ուզում եմ հարցնել խնդիրը, եթե դուք ասում եք, որ ընդամենը դա ԵԱՏՄ-ի խնդիր։ Հայաստանի հետ է գնալու։ ԵԱՏՄ, ես չեմ ասում, Հայաստանի հետ առաջացել է ձեզ հայտնի հանգամանքների պատճառով, որովհետև Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է այլընտրանքներ ունենալու քաղաքականություն, ընդ որում այդ քաղաքականության լեգիտիմությունը, այդ թվում Ռուսաստանի Դաշնության գործընկերները ընդունում են, ինչ շատ կարևոր է։ Այստեղ խնդիրը հետևյալն է, թե այդ այլընտրանքը երբ պետք է իրացվի։ Նաև պաշտոնական հաղորդագրության մեջ էլ է ասվել, դուք գիտեք, որ մայիսի 29-ի մայիսի 29-ին ԵԱՏՄ անդամ երկրների 4 երկրների ղեկավարներ ընդունել են հայտարարություն, որտեղ կամ պաշտպանել են Եվրամիության անդամագրվելու հարցով Հայաստանում հանրաքվե անցկացնելու իրադրությունը, ինչը վատ չէ։ Այսինքն այդ օրակարգի լեգիտիմությունը ընդունել են, բայց ես ուզում եմ հստակ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահին եմ ասել, որ այդ հանրաքվեն չի կարող տեղի ունենալ առանց դրա առարկայի ներկայության։ Հետևաբար այդ հանրաքվեն անցկացնելուց առաջ մենք առնվազն պետք է դիմաց լինենք Եվրամիությանը անդամագրվելու հարցով եւ այդ օրակարգը պետք է այլընտրանքը պետք է Ըմբռնումով է ընկալվել դա իրենց կողմից։ Ես եկեք իմ դիրքորոշումների մասին ասեմ, որովհետեւ վստահ չեմ, որ այս հատվածում, բայց առնվազն այս պրոցեսը կարծում եմ լեգիտիմ է եւ այդ պրոցեսը Պարոն վարչապետ, ձեր թիմակիցները, կուսակցականները Աբովյանի հայտնվեցին աղմկահարույց պատմության մեջ, նրանցից մեկն էլ Ազգային ժողովի փոխնախագահի թեկնածուի եղբայրն է։ Նրանց հետ կապված ամիսներ առաջ մամուլը, տարբեր հրապարակումներ կար մամուլում, երբ ձեզ հարց ուղղվեց այդ մասին, դուք այդ պրոցեսը առանց իրավապահների ուսումնասիրության որակեցիք մակուլատուրա, որը կարող են լրագրողները հանձնել իրավապահներին։ Հիմա ձեզ պատասխանատու չեք զգում, որ կանաչ լույս ըստ էության վառեցիք իրավապահների համար, ազդակ ուղարկելով, որ այդ անձինք անձեռնմխելի են եւ տեղի ունեցածի համար նաեւ գուցե ձեր պատասխանատվությունը կա, որ իրենք դա ձեր մեկնաբանությունն է, դա ձեր մեկնաբանությունն է եւ ցանկացած դեպք եւ նախկինում նշված եւ չնշված եւ հայտնի եւ որ կարող է հայտնի լինել, պետք է իրավական արձագանք ստանա։ Երբեք որևէ մեկը չի ասել, որ իրավական արձագանք պետք է չլինի, եւ ես չեմ հիշում, որ որևէ մեկը ձեր ասած դեպքով նշած լինի, որ ինչ որ մեկը ինչ որ մեկին պետք է ծեծի ենթարկի։ Չէ, նկատի ունեմ, որ իրենց հետ կապված մամուլում ահազանգեր կա, հնարավոր կոռուպցիոն դրվագների վերաբերյալ, դուք առանց ուսումնասիրության ասացիք դա մակուլատուրա է։ Հիմա ըստ էության ստացվում այնտեղ մեկը մյուսին մեղադրում է փողեր վերցնելու, չվճարելու, տարբեր այսպիսի պատմություններ են, որը ավելի խորքային են, մեկ տարուց էլ ավելի շատ։ Ինչ կապ ունի դա կոռուպցիայի։ Դե դա հենց այդ կոռուպցիոն պատմությունների հնարավոր Ինչ կապ ունի դա կոռուպցիայի հետ, այսինքն երկու մասնավոր անձ իրար հետ ինչ որ հարց ունեն։ Դե Այսօր հազարավոր մասնավոր անձինք իրար հետ հարց ունեն։ Մասնավոր անձը իրավաբանական անձի հետ, դրա պատասխանը իրավական պրոցեսն է, պետք է իրավական հեռացվեն կուսակցությունից, պարոն վարչապետ, կուսակիցները ձեր Աբովյանի, Ավետ Կոնջորյան, Նայիրի Հակոբյան։ Բայց մեկը որ ծեծի համար է, մյուսին մեղադրում, մյուսը հայհոյանքի։ Գիտեք ինչ, Հայաստանի բոլոր քաղաքացիները օրենքի առաջ հավասար են եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ լինելը որևէ մեկին առավելություն չի տալիս, բայց որևէ մեկին էլ չի նսեմացնում։ Այսինքն այդ չի նշանակում, կուսակցության ներսում քննարկում չկա, եթե իրավական պրոցեսների ավարտից հետո, եթե կլինի, այդպիսի դեպքեր եղել անմիջալոց, երբ որ իրավական գործընթաց է գնացել, իրավական գնահատական է հնչել եւ մարդիկ են հեռացվել կուսակցությունից, դրանից հետո կամ դրանից առաջ դատապարտվել են, այնպես որ դա եթե նման իրավիճակ Հայկ Կոնջորյանի թեկնածության հարցը չի վերանայվի։ Ինչի պետք է վերանայվի։ Դե ընտանիքի անդամների հետ կապված։ Ասում են մի քանի անգամ դիմել Մարդը յուրաքանչյուրը պատասխանատու է իր արարքի համար, եւ եթե այս պահի դրությամբ չկա որևէ ինֆորմացիա, որ Հայկ Կոնջորյանը Բարի ուղեկցության, պարոն Փաշինյան, նորմալ է քպական հայհոյանքը, այդ փաստը, որ դուք տեսաք տեսանյութ, ինչ Ես տեսանյութը գիտեք ինչ, ես չգիտեմ, ես չեմ տեսել, բայց դրա համար մեր կուսակցությունը ունի ինստիտուտներ, վերահսկող հանձնաժողով, եթե դեպք լինի, Վերահսկող հանձնաժողովը կքննարկի եւ կներկայացնի վարչության։ Պարոն Փաշինյան, Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հեռախոսազրույցից հետո երկկողմ հաղորդագրություններում չնշվեց շնորհավորանքի մասին որևէ բան։ Շնորհավորել է ձեզ Ռուսաստանի Դաշնության նախագահը ընտրություններում։ Ոչ, չի շնորհավորել։ Ինչ է կարծում, ինչու չի շնորհավորել։ Կարևոր չի ուզել, չի շնորհավորել։ Ձեզ համար կարևոր է, պարոն Փաշինյան։ Կարևոր է ձեզ համար իր շնորհավորանքը։ Գիտեք ինչ, եթե այդտեղ հարց կա, ինքը ում հետ էր խոսում։ Ձեզ այդ զրույցում ասում եք, ձեզ շնորհավորել է, թե չէ։ Չի շնորհավորել, բայց ինքը ում հետ էր խոսում։ Իսկ հանդիպում հնարավոր կարող է լինել, պայմանավորված։ Պարոն Փաշինյան, կաթողիկոսին հրավեր կուղարկեք ազգային ժողովի անդրանիկ նիստին։ Համենայն դեպս մենք քննարկումներ, շփումներ անպայման կունենանք։ Ասել էիք հուլիսի երկրորդ կեսին գնալու եք Ռուսաստանի Գնացի։ Մեջ է եւ գնացել եմ։ Հələ նույնիսկ ոչ թե երկրորդ, այլ առաջին կեսը։ Չէ, Պուտինի հետ հանդիպում։ Այս պահին մենք խոսել ենք, որ կհանդիպենք առաջիկայում, բայց դեռ կոնկրետացված չէ։ Նկատի ունեի այլ Դե ես չեմ կարող Ռուսաստանի բոլոր քաղաքները նախագահի հետ հանդիպումը եւ արդյոք այս հեռախոսազրույցի ժամանակ ռուսական կողմը ձեզ վերջնաժամկետ տվել է հանրաքվեի անցկացման վերաբերյալ եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզական ծառայության ղեկավարության հայտարարությունը տարածել, նշելով, որ եվրոպական երկրների ղեկավարները տեղեկացրել են ԵՄ ղեկավարությանը, որ պատրաստ չեն եվրոպական երկրների շուկաները բացել հայկական ապրանքների առջև։ Սա ինչպես եք մեկնաբանում։ Նախ վերջնաժամկետների հետ կապված խոսույթը ընդհանրապես անընդունելի է։ Մեզ մեր ինքնիշխան իրավունքների հետ կապված մենք ինքներս ենք որոշումներ կայացնում եւ այդ առումով ես արդեն ասացի, մենք պիտի որոշենք, երբ մենք հանրաքվե անենք, երբ չանենք։ Եվ ես ասացի, ինչ պայմաններում այդ հանրաքվեն կարող է տեղի ունենալ։ Հետևաբար այդ մասով խոսակցությունը տեղին չէ։ Ինչ վերաբերվում է Եվրամիության հետ մեր հարաբերություններում, այդտեղ մեր ինֆորմացիայի աղբյուրը եվրոպական երկրների հետ մեր շփումներն են եւ ոչ թե երրորդ երկրների հետախուզական ծառայությունը։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Ժողովուրդ ջան, եկեք ով հարց չի տվել, դուք տվել եք, դուք տվել եք, համեցեք։ Գիտեք, իմ մասնակցությամբ ում նկատի ունեք կաթողիկոս ասելով։ Ես այդպիսի կաթողիկոս չեմ։ Բայց տեղյակ եք ով է լինելու։ Ոչ, տեղյակ չեմ։ Ձեր աշխատակազմը ով է ղեկավարել, կասեք Լիլիթ Աշխատակ, այո։ Լիլիթ Մակունցը, որը Պարոն Փաշինյան, իսկ գերատեսչությունների ղեկավարները վերանշանակվելու են, օրինակ Արփինե Սարգսյանը, Սուրեն Պապիկյանը, մասնավորապես վերջին շրջանում դուք իր աշխատանքից գոհ եք, ոչ մարտական պայմաններում 8-րդ զոհն է։ Ես կարծում եմ, այո, վերանշանակվելու են եւ կարծում եմ, որ այդ թվում զորահանդես Հայաստանի Հանրապետությունում մայիսի 28-ին տեղի է ունեցել։ Բայց բանակում խաղաղ պայմաններում մահվան Ցավոք սրտի, գիտեք, ես ինչպես եք տեսնում, պարոն Ես դրա լուծումը տեսնում եմ մեր հանրության սոցիալ հոգեբանության փոփոխության մեջ, որովհետև ես էլի առիթ ունեցել եմ ասելու բանակում տեղի ունեցող երևույթների մոտավորապես 70%-ը ստեղծվում է ծագումնաբանությունը բանակի հետ չի։ Այսինքն սպայական կազմը մեղավորություն չունի, 7 ամսում 8 զոհ ոչ մարտական պայմաններում։ Սպայական կազմը իր մեղավորությունը ունի, բայց էլի եմ ասում, ամեն առանձին դեպք պետք է առանձին դիտվի, բայց ընդհանուր առմամբ երևույթի վերաբերյալ իմ դիրքորոշումը առաջին անգամ չէ, որ ասում եմ։ Եվ դա իհարկե պրոբլեմ է, որը պետք է լուծենք, բայց ցավոք սրտի այդ նախարարներ են փոխվում, նույնիսկ իշխանություններ են փոխվում, բայց այդ պրոբլեմը շարունակում է ներկա մնալ։ Բայց դուք էլ փաստորեն չեք կարողանում լուծել ձեր իշխանությունները։ Այդ նշանակում է, որ պրոբլեմները շատ ավելի խորն են, քան մենք ընդհանրապես սովոր ենք այդ պրոբլեմների հետ առնչվել։ Պարոն վարչապետ, Ռուսաստանի նախագահի ուրիշ ով որ հարց։ Վաղն էլ եմ ես բրիֆինգ ունենալու, դուք էլ ընդեղ եք։ Հետո եկան և մանդատները վերցրեցին։ Ինչպիսի աշխատանքներ եք պատկերացնում այս նոր։ Դե գիտեք, եկեք շատ չի մնացել, եկեք գնանք կաշխատենք կերևա, եկեք կանխատեսում չանենք։ Շատ լավ, լավ վաղ կհանդիպենք, շնորհակալ։